2023 թվականից հետո պահպանելու համար արցախյան մշակույթը մենք որոշեցինք, ես եւ իմ թիմակիցները, ովքեր որ Ստեփանակերտի Վարան Փափազյանի դրամատիկական թատրոնի դերասաններն են մեծ մասամբ եւ մենք թատրոնում այնտեղ խաղում ենք միասին, մենք որոշեցինք արցախյան մշակույթն ու բարբառը պահելու եւ պահպանելու համար այստեղ բարբերաբար արցախյան բարբառով ներկայացումներ խաղալ, որոնց հեղինակը ես եմ, այսինքն սրանք հիմնականում իմ հեղինակային ստեղծագործություններն են բեմականացված եւ թատերականացված։ Ես այսինքն գրքերի իմ գրքերից են Արևը ծագում է մեջտեղից, իրար հակադարձ քաղաքներ, Արցախաշունչ, Բլոկադնիկ եւ այսպես շարունակ մի շարք գրքերի։ Բլոկադնիկը հենց գրվել է 2022 թվականից, հենց բլոկադայի սկզբից եւ ինքը շարունակվել է մինչեւ այս վերջի գաղթը, այո, մինչև որ մենք հասել ենք Երևան, բայց Երևանում բլոկադնիկի հետ հավասար, այսինքն միավորել են բլոկադնիկ օրագիրը եւ տպագրվել է Արցախաշունչը։ Արցախաշունչը հենց ինքը Արցախի ամբողջ պատմությունն է վերջին տարիներին։ Այսինքն ինքը ավելի շատ վերապրումներ է։ Փաստավավերագրական ֆիլմ է ինքը, կներեք, փաստավավերագրական գիրք է ինքը, հենց պատմող Արցախի վերջին մարդկանց ապրումների վիճակի, այսինքն այնտեղ նկարներ կամ մարդիկ ոնց են ապրել, ինչով են զբաղվել բլոկադային օրերին, ոնց են հերթ կանգնել հացի համար, կամ ինչով են զբաղվել, երբ որ ինտերնետ կամ լույս չկար։ Քո վերապրածը եւս է այնտեղ։ Նաեւ հենց արցախահայերի իրական պատմություններ են կյանքերից, որոնք որ ես զբաղվել եմ իրական կյանքում։ Դեռ պատմություններ գրելու ես, այսինքն դեռ շարունակական է լինելու։ Բնականաբար ես գտնում եմ, որ եթե կա արցախցին, եթե արցախցին իր մեջ կրում է Արցախը, ապա Արցախը ապրելու է հավերժ եւ այո, հենց այսօր Բիդատանը մենք գտնվելու ենք Արցախում։